Ադրբեջանի տնտեսության ոչ նավթային ոլորտը գրավիչ է լեյ գործարարների համար։ Այս մասին տեղեկացրել են Լեհաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Մասնավորապես նրանք հետաքրքրված են գյուղատնտեսության, զբոսաշրջության, ԹՀՏ ոլորտներով։ Տվյալ ուղղությունները Ադրբեջանի կառավարության կողմից ընտրվել են երկրի տնտեսության դիվերսիֆիկացման շրջանակներում։ Նշվում է, որ լեհական և ադրբեջանական ընկերությունները արդեն սերտորեն համագործակցում են տրանսպորտի, լոգիստիկայի, մեքենաշինության, միական արդյունաբերության, տեղեկատվական տեխնոլոգիաների, նավաշինության, զբոսաշրջության և էլեկտրոնիկայի ոլորտներում։